Բարև ձեզ հեռուստադիտող բարեկամներ, դուք դիտում եք ABC TV ուղիղ եթերի հաղորդաշարը, որ սփռվում է երկուշաբթի մինչև ուրբաթ օրեր երեկոյան ժամը 9-ին, կիրակի առավոտյան ժամը 10-ին այս կայանով։ Այս ծրագիրը և բոլոր ծրագիրները հեռարձակվող այս ալիքի վրա սփռվում են Չարթրի 384 ալիքով, Spectrum-ի 1623 ալիքով, Անտենայով 10.4 ալիքով և ABC.TV ձեր հեռախոսների վրա ինտերնետի միջոցով, Facebook-ի միջոցով և YouTube-ով կարող եք դիտեք բոլոր այն ծրագիրները, ինչ հեռարձակվում են այս ալիքի միջոցով։ Այսօր ես պիտի խոսեմ այս նյութերի մասին։ Նախ E. Jean Carroll-ի մասին խոսեմ, քիչ հետո բացատրությունը, այս ընտրություն, որ լինում է, փոստով ղրկում են, դրան վերաբերող նյութ, Գերագույն ատյանը որոշում տվեց, դրա մասին խոսեմ, արդյոք նախագահ իրավունք ունի կառավարության որոշ, որը մասամբ, այսպես անկախ վիճակում են, նրանց նաև աշխատանքից անի, թե ոչ, birthright citizenship, ով ծնվում է այստեղ, արդյոք ամերիկացի է, դա այդ հարցը գնացել էր նախագահ Թրամփի ցանկությամբ, Գերագույն ատյանը այդ որոշումը տվեց, transgender-ների մասին պիտի խոսեմ, հետո նրանից հետո LeBron James, ամենաճանաչված բասկետբոլիստի մասին խոսեմ, մեկ ուրիշ նյութ, որ 3 տարի առաջվա կապ ունեցող, պիտի ձեզ ասեմ, Taylor Swift-ի մասին խոսեմ, Թրամփի եկամուտի մասին պիտի խոսեմ, Eagles, այսինքն փոքր այս թռչունիների մասին խոսեմ, որ այստեղ Big Bear-ում էին, Eaglet-ների մասին խոսեմ, Big Bear-ի, և վերջավորությանը, եթե հասցնեմ, Statue of Liberty, ազատության այդ արձանը ինչ որ գոյություն ունի Նյու Յորքում, մի գեղեցիկ պատկեր իրենից ցուցադրեմ, եթե հասցնեմ այդքանը։ Եվ վերջավորությանը հարցազրույց ունեմ մեկ անձնավորության հետ, ձեզ պիտի ներկայացնեմ հետո։ Իսկ նախքան խոսել այս նյութերի մասին, Շանթ հեռուստաալիքը Հայաստանից iVision-ի միջոցով միանում է, հեռարձակում է Հարավային Կալիֆոռնիայում։ Եթե ցանկություն ունեք տեսնելու, պետք է ունենաք iVision-ը և այս երկու ալիքները Spectrum-ի և Charter-ի վրա Շանթի հեռարձակումները այստեղ կարող եք տեսնել։ Եթե դուք բիզնես ունեք, ցանկություն ունեք, գովազդեք ձեր բիզնեսը, այստեղ զանգահարեք։ Իսկ նաև ես ուզում եմ խոսել, Ռաիսա Մկրտչյանի մասին եմ ուզում խոսել։ Մեր ամենաճանաչված կին երգչուհիներից մեկը, որ մահացավ մի քանի օր առաջ, մահացավ 84 տարեկան հասակում։ Ռաիսա Մկրտչյանը մինչ վերջ հենց Հայաստան մնաց, չլքեց Հայաստանը, հավատացած էր, որ ինքը պիտի այդտեղ ապրի, այդտեղ էր ստեղծագործել, այդտեղ էր ճանաչված անձնավորություն և այդպես եղավ։ Իսկ Ռաիսա Մկրտչյանը ինձ մոտ շատ մեծ սեր ունեի իրեն, որովհետև մի հետաքրքիր երևույթ, որ ես 31 տարի 9 ամիս առաջ ամուսնանում էի և այդտեղ հրավիրել էի նաև իրեն։ Այստեղ տեսնում եք, ինքը ներկա եղավ, Ռաիսա Մկրտչյանն է, մոտավորապես 31 տարի 9 ամիս առաջ իմ կինս Հովհաննես Բադալյանի հետ եկան և, իհարկե, այստեղ պարոն Ստեփանին եք տեսնում, որ այն անձն էր, որ այս Սենտրալի վրա այդ եկեղեցին կարողացավ տարբեր մարդկանցից նվիրատվություն, այսինքն, գումար նվիրելով այդ եկեղեցին առին, որ իմ ընտանիքս էլ մեկը այդ 12 աշակերտներից մեկն էր։ Ամենայն դեպս, այստեղ էին, երբ որ նաև այնտեղ էր Անդրե Դանիկը, ճանաչված երգիչ, Սարոն, իսպանական մեկ երգչախումբ էր, նաև Վիգենը այդտեղ երգում էր։ Եվ երբ Հովհաննես Բադալյանը, իհարկե, Վիգենին մի 30 քանի տարի էր չէր տեսել, տեսավ Վիգենին, ինքն էլ բարձրացավ Ռաիսայի հետ ու այդ գիշեր ժամեր երգեցին։ Եվ ամենայն դեպս Ռաիսա Մկրտչյան հանգուցյալ նաև այդտեղ էր, որ մեծ պատիվ ինձ համար, որ իրենք եկել էին ամուսնությանը ժամանակ և մեզ մեծ հաճույք պատճառեցին, թող Աստված հոգին լուսավորի, հողը թեթև լինի Ռաիսա Մկրտչյանի վրա։ Ես նաև ուզում եմ հիմա խոսել Իսրայելի մասին։ Իսրայելի վարչապետ Նաթանյահուն օգոստոսի 25-ին, 2025 թվի օգոստոսին, մեկ անգամ իրեն հարցրել էին եւ այսպես արտահայտվել էր, որ ես երբեք հայոց ցեղասպանության դեմ չեմ կանգնել։ Գիտեք, Իսրայելը կառավարությունը, որտեվ Թուրքիայի հետ մոտիկ հարաբերություն ուներ տարիներ եւ տարիներ, ահա այստեղ աշխատանք էր տանում եւ ուրիշ երկրներում, որովհետեւ իրենք Թուրքիայի հետ մոտիկ բարեկամություն ունեն, Թուրքիան ասում էր Իսրայելի եւ հրեաներին, որ դեմ կանգնեն տարբեր երկրներում, ինչ որ գիտեք 33 գոնե երկրներ հայոց ցեղասպանությունը ընդունել են։ Եվ Իսրայելը կարևոր էր նաև ու Թուրքիայի հետ մոտիկ հարաբերություն ունենալու հետևանքը չէր լինում։ Ասացի, բայց իրեն երբ հարցում են, ասում են, բայց ես դեմ չեմ կանգնել։ Մեր ներկայացուցիչների տան անդամները պետք է քվեարկեին, որ չեն։ Հիմա իսկ Իսրայելի այս վարչապետ Նաթանյահուն եւ Իսրայելի նախարարները, ուրեմն կառավարությունը Իսրայելի իրեն ժողովում առանց մեկը դեմ կանգնելու իրենք ընդունել են հայոց ցեղասպանությունը։ Հիմա կարևոր սա է, որ ներկայացուցիչների տունը իրենցը ընդունի։ Գիտեք, Իսրայելը այսպես իր վարչակազմը այսպես է, որ ամեն կուսակցություն, որ այնտեղ ներկայություն է ունենում, ով մեծամասնություն են լինում, նա կառավարությունը ղեկավարում է, նախարարներ է վերցնում եւ ղեկավարում է։ Ուրեմն դրա համար պիտի շատ հեշտ լինի, որ եթե այսինքն վարչապետը, որ կոալիցիա է կազմել, այդ ավել ծայրահեղ հրեաների հետ կոալիցիա է կանչել եւ ղեկավարում են երկիրը, եթե իրենք համաձայն են, ուրեմն պետք է հեշտ լինի, որ իրենց ներկայացուցիչների տան մեջ ընդունվի հայոց ցեղասպանությունը, որ ես հույս ունեմ, անկախ դրանից, որ հիմա, որովհետև Թուրքիայի հետ վատ հարաբերություն է եւ Թուրքիան խիստ ասում է ցեղասպանություն է տեղի ունենում Գազայում, Իսրայելը ցեղասպանություն է տեղի տվել Գազայում կամ Գազայում ցեղասպանություն է տեղի տվել, ուրեմն այդ պատճառով է նրանք Թուրքիային պատժելու համար ասում են, որ Թուրքիան ցեղասպանություն է կազմակերպել։ Այստեղ հետաքրքիր է, որ Իսրայելը մոտավորապես շատ քիչ գնով նավթ է ստանում, 50%-ից այդ նավթը ինչ որ Իսրայելում բանացնում են, Ադրբեջանից է գալիս կամ Ադրբեջանից է գալիս, որտեղ նրանք շատ քիչ գնով նավթ են վաճառում, որ Իսրայելը իրենց մոտիկ լինի, աշխարհում, գիտեք, Իսրայելի հետ բարեկամ ես, ամերիկյան կառավարության վրա կարող ես ազդեցություն ունես, Ֆրանսիա, Անգլիա, բոլորի վրա կարող ես ազդեցություն ունես, Ադրբեջանը կամ Ադրբեջանը շատ մոտիկ հարաբերություն ունի Իսրայելի հետ, բողոքում է, որ դու հայոց ցեղասպանությունը անտեղի ես ընդունում, Թուրքիան ցեղասպանություն տեղի չի տվել։ Պատերազմ է եղել առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, ուրեմն այդ պատճառով է թուրքեր նաև շատ ջարդվել են, գիտեք, այդ սովորական խոսքերը ինչ որ միշտ կրկնում են ամենայն դեպս այս հիմիկվա ճշմարտությունը։ Ես հիմա ուզում եմ խոսել E.J. Carroll-ի մասին, որը նախագահ Թրամփին մեղադրում էր, որ 1990-ական թվականներին իրեն մեկ department store-ում Նյու Յորքում, որ հիմա այդ department store-ը չկա, իհարկե, այնտեղ այս կնոջը նախագահ այն ժամանակ Թրամփը երիտասարդ անձնավորություն էր, 30, պատկերացրեք, 6 տարի առաջ, բռնաբարել է այս կնոջը այդ department store-ի մի տարածքի մեջ, որտեղ հագուստ են փորձում, տանում է այդտեղ եւ բռնաբարել է այս կնոջը։ Ամենայն դեպս տարիներ առաջ էր, իր առաջին նստաշրջանի ժամանակ դատի են տվել եւ վերջ վերջո ջուրին ընդունեց, որ մեղավոր է Թրամփը։ Ամենայն դեպս 5 միլիոն տուժն էր նաև այդ Թրամփը պիտի վճարեր։ Թրամփը անընդհատ հետաձգում էր, վերանայման դատարան գնաց եւ հիմա վերջ վերջո հասավ Ամերիկայի Supreme Court-ին, որ Supreme Court-ը ասաց չի ուզում նայի այդ հարցին եւ եթե չպիտի նայի այս հարցին, review չպիտի անի, ուրեմն վերանայման դատարանի որոշումը, ուրեմն Supreme Court-ը ասում է, որ վերջնական դա է, ինչ որ կա, եւ Թրամփը պետք է 5 միլիոն վճարի այս կնոջը, եւ տոկոս այսքան տարի ինչ որ հետաձգել է։ Նաեւ մեկ ուրիշ դատ բացվեց Թրամփի դեմ, որտեղ Թրամփ ասել էր, այս այնքան, այս կինը այնքան տգեղ է, որ ես այդ տգեղների հետ հարաբերություն չեմ ունենա, սխալ է ասում այս, այդ հարցի վրա էր նաև այս կինը իրեն դատի տվեց եւ 83 միլիոն այդ վճիռներ ինչ որ իր դեմ ասացին, 83 միլիոնի։ Դա ուրիշ դատ է, որ հետո պիտի նայվի, բայց ամենայն դեպս այդ 5 միլիոն եւ տոկոսը Թրամփը ստիպված է վճարի, հաղթվել է Թրամփը եւ E.J. Carroll այս կինը հաղթել է այդ հարցը։ Այստեղ տեսնում եք E.J. Carroll-ին, որ հիմա մասամբ 80 քանի տարեկան է հիմա, բայց ինչ որ ասացի, տեսնում եք այստեղ դատարանից դուրս եկավ, հաղթական դարձավ, այստեղ E.J. Carroll, E.J. Carroll-ին տեսնում եք, ինչ որ այստեղ ինքը հետո լրագրող էր թերթի E.J. Carroll, ուրեմն այդ 5 միլիոնը պլյուս interest-ները, տոկոսները պիտի ստանա։ Իսկ ես ուզում եմ այս հաշվարկման, ընտրության հաշվարկում, տեսնում եք Կալիֆոռնիայում այսպես ընտրությունը տեղի ունենում, անձը կարող է մինչև ընտրության վերջին օրը իր բալեթը փոստին հանձնի, կամ այդ օրը ղրկի, մինչև այնքան որ այդ վերջին օրվա stamp-ը լինում է, օրինակ այստեղ նաև ընտրությունը տեղի էր ունենում, դա այդ դատ բաց էին արել, որովհետև ահա այսպես է նաև 23 ուրիշ նահանգներ այսպես է, որ եթե դուք ձեր, տեսնում եք այս Կալիֆոռնիային է, եթե հանձնեք փոստին, դա ընդունելի է։ Հիմա դատ էին բացել Միսիսիպիում, դատը բացվել էր, որ Միսիսիպին նաև այդպես է, որ եթե postmark կամ թվականը այնտեղ գրված է, 5 օր, Կալիֆոռնիայում դեռ մինչև 7 օր էլ ընդունում են, 5 օր հետո եթե հասնի այդ հաշվարկման կենտրոնը, ընդունելի է։ Այն մինչև այնքան, որ այդ օրը ղրկած լինի, անձնավորությունը ղրկել է իր, տեսնում եք, Գերագույն ատյանի այս դատավորը Amy Coney Barrett-ը ասում է, ոչ մի կառավարության օրենքների մեջ մի բան չկա, որ բալեթը պետք է անպայման ընտրության օրը հասնի։ Դա է, որ եթե նահանգը ընդունում է, ուրեմն ընդունելի է, այսպես է ասել այս դատավորը, որ վերջնական վճիռն է այս հարցի վրա, որովհետև ասում է ընտրությունը կատարելն է, միայն հարցը այդ է, որ բալեթը հասնի, որ կարողանան հաշվարկումը կատարեն, այսպես նախագահ Թրամփն է, որ դատը բաց էին արել իր կողմից, որը իր դժգոհանքն է հայտնում, ասում է խաբեբայություն է տեղի ունենում, որովհետև բալեթը պիտի այդ վերջին օրը, որ այ օրն է ընտրության, պետք է այդ ժամանակ լինի։ Այստեղ նախագահին եք տեսնում, որ իր դժգոհանքն է հայտնում Գերագույն ատյանի այս որոշման համար։ 5 դատավորներ իշահ քվեարկեցին այս հարցին, 4-ը դեմ կանգնեցին այս հարցին, որ 5-ը 3 դեմոկրատներ էին, 2, այսինքն դեմոկրատ նախագահները այդ նրանց ընտրել նշանակել էին Supreme Court-ի անդամ, 2-ը, մեկը Republican, հենց Թրամփն էր նշանակել այդ կնոջը, Amy Coney Barrett-ին ինքն էր նշանակել, եւ Գերագույն ատյանի գլխավոր դատավոր Ռոբերտսն է, որ Ջորջ Բուշ զավակն էր իրեն նշանակել, նրանք միացան դեմոկրատներին, ուրեմն այսպես այդ օրենքը ինչ որ բալեթը հետո հասնի, բայց այդ օրը փոստին հանձնված լինի, վերջին օրը փոստին հանձնված լինի, ուրեմն ընդունելի է։ Ես հիմա ուզում եմ նաև շարունակել, որովհետև Գերագույն ատյանը իր որոշումները տվել է եւ հիմա գնացել է արձակուրդ, այդ որոշումները մեկ-մեկ ուզում եմ ձեզ ցույց տամ, որ Supreme Court-ը ասում են, որ նախագահը կարող է այն հաստատությունները, այն regulatory agencies, որը անկախ կազմակերպություն են, նախագահ կարող է այդտեղ նշանակված անձնավորության, մինչև հիմա այդպես չի եղել, որ այդ անկախ կազմակերպությունների ընտրվածները, նախագահները կարողանան աշխատանքից հանեն։ Justice Robert-ը այս մասին գրում է, այս մեկ ուրիշ հարցի որոշումն է, վերջին օրերը ասացի իրենց որոշում տվին եւ արձակուրդի գնացին։ Chief Justice Robert ասում է, որ նախագահը կարող է այդ անձիքին աշխատանքից հանի, բացի Federal Reserve Board-ի անդամներին։ Federal Reserve Board-ի անդամին նախագահներն են իրենց նշանակում։ Այս կինն է, որ նախագահ ցանկություն ունի իրեն աշխատանքից հանի։ Եւ այստեղ Ռոբերտը ասում է, որ banking-ի յուրահատուկ ապահովություն կա այդ մարդկանց համար, միթե որ մի բան սխալ տեղի են տվել։ Ուրեմն չի կարող իրեն հանի, պետք է պատճառ ունենա, անպատճառ, բայց մյուսներին բոլորին կարող է որևէ պատճառ, ցանկություն չունի, այդ տարբեր կոմիտեներ նշանակված են, թեև անկախ խմբակցություններ են, ինչ որ մինչև հիմա չէին նրանց աշխատանքից հանում, բացի Federal Reserve Board, կենտրոնական բանկի նշանակված անձնավորությունի նախագահ կարող է աշխատանքից հանի։ Ես նաև ուզում եմ birthright citizenship, ահա նաև մեկ հարց, որ birthright, այսինքն մինչև հիմա այսպես էր, տարիները այսպես է 1898 թվից, ով այստեղ ծնվում է, այս երկրի քաղաքացի է։ Անկախ դրանից անօրինական անձնավորության, illegal immigrant-ը եկել է այստեղ, անօրինական եկել է այստեղ։ Այստեղ երեխա ունենում, այդ երեխան citizen է։ Դրա համար հաճախ այդպես է լինում։ 250,000 երեխա ծնվում է տարեկան այս երկրում, որ իրենք քաղաքացին չեն այստեղ։ Նախագահ Թրամփ ասել էր, սրանք որ այստեղ ծնվում են, շատ երկրներում այսպես է։ Եթե դուք գնացել եք մի երկիր, այնտեղ ձեր երեխան ծնվել է, նորից որտեղ որ դու որտեղի քաղաքացի դուք եք, երեխան էլ այնտեղի քաղաքացի, բայց Ամերիկայում 1898 թվից այսպես է համարվել, որ ով այստեղ ծնվում է, անկախ ծնողների ստատուսից այստեղացի է։ Այս հարցն որ նախագահ դեմ էր կանգնել առաջին օրը, որ նախագահը երկրորդ նստաշրջանում, երբ որ հունվարի 20-ին 2025-ին աշխատանք սկսեց, առաջին հարցերից ստորագրեց, որ նրանք քաղաքացի չեն, այս երեխաները։ Եւ այս հարցն էր, որ մինչեւ հիմա գնաց նախնական դատարան, հետո վերանայման, հիմա Supreme Court-ը նայել է եւ այնտեղ ասացին, որ ով այստեղ ծնվել է, ուրեմն այստեղի քաղաքացի է, եւ if it's born here, ծնվել է այստեղ, քաղաքացի է։ Եւ այսպես տեսնում եք, ասում եմ, երկրի ղեկավարները կամ կերտողները այս երկրի 14-րդ հավելումը ասում է, որ ով որ ծնվել է այստեղ, ուրեմն այստեղի քաղաքացի է, եւ մենք նույն իրենց խոսքը պահում ենք, այսպես գրել է Ջոն Ռոբերտս, Գերագույն ատյանի դատավորը։ Մի քանի դատավորներ իհարկե դեմ կանգնեցին այս հարցին, որտեղ Գորսեջ, տեսնում եք, մեկ Սամուել Ալիթո եւ այն սև դատավորներ, որ սրանք դեմ կանգնեցին այս հարցին, որ ով այստեղ ծնվի, ասում է, ազդելու է երկրի ապագայի վրա է ազդելու, այսպես նախագահն է, տեսնում եք, ասացի, առաջին օրը ստորագրերն են, եւ հիմա ասում է, շատ վատ է, որ դատավորները դեմ կանգնեցին այդ իրենց ցանկությանը, եւ մենք Ներկայացուցիչների տուն եւ Սենեթի միջոցով այս հարցը կլուծենք։ Բայց հարցը լուծվելիք չի Սենեթի, այսինքն Սենեթի ու Ներկայացուցիչների տան միջոցով, որովհետեւ նախ որ Սենեթը եւ Ներկայացուցիչների տան անդամները 2/3-ով պետք է քվեարկեն այս հարցին, որ հիմա այդպես վիճակ չկա, որ 2/3-ը Սենետի եւ 2/3-ը ներկայացուցիչների տան անդամներ այս հարցը ընդունեն։ Եւ հետո, երբ որ ընդունեն, պետք է բոլոր նահանգների 3/4-ը նաեւ ընդունեն։ Այստեղ տեսնում եք, 250,000 ասացի երեխա է ծնվում այստեղ անօրինականների երեխաները, եւ տեսնում եք սրանք հիմա ուրախությամբ, որ ահա օրենքը անցավ եւ ընդունվեց, որ ով ծնվելու է այստեղ անօրինականի երեխա է, օրինականի երեխա է, համարվում է ամերիկացի, birthright իրավունքն է, այդպես այդ իրավունքն է ինչ որ ունեն։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից տրանսջենդերների մասին նաև Գերագույն ատյանը որոշում է տվել դրա մասին խոսեմ, ծրագիրը հովանավորում է Երևան Post, հովանավորում է ծրագիրը։ Երևան Post-ը է առաջարկում, Գրանդ Հիլզում է գտնվում, օդանավով $2.99 պաունդը, մի ծանրոց իրենց հանձնեք, երկրորդ ծանրոցը նավով, մի ծանրոց հանձնեք, երկրորդ ծանրոցը նավով, անվճար ձեզ համար կտանեն, Երևան Post առաջարկում է այդպես։ Նաև Երևան Post-ի միջոցով կարող եք կահկարասիկ ուղարկեք, գրասեղան, սեղան, մահճակալ, եւ ինչ որ ցանկություն ունեք ղրկել Հայաստան, տեսնում եք, ահա այսպես, նաև գումար կարող եք ուղարկեք, եթե դրամ ուղարկեք, 1%-ը։ Ծրագիրը հովանավորում է Court Furniture, հովանավորում է ծրագիրը։ Սենտրալի Մրթել փողոցի հատման կետում է Գլենդելում, նաև Սանտա Անա եւ այսինքն այնտեղ Orange County-ում Սանտա Անա փողոց եւ 405 freeway-ի հատման կետում, այսինքն Սանտա Անայում ունեն, նաև Orange County-ում ունեն, այս կենտրոններ ունեն, նաև Ամերիկայում մեկ խանութներ ունի Court Furniture-ը, նոր mattress պիտի գնեք այցելեք։ Շահին Թուրն է հովանավորում ծրագիրը, Շահին Թուրը շրջագայություն է կազմակերպել, այստեղ տեսնում եք Ֆինլանդիա, Շվեդիա եւ Նորվեգիա, օգոստոսի 3-ից մինչեւ օգոստոսի 13-ը, 10 օրվա համար է $3980, հեռախոսեք տեղերը ապահովելու համար։ Մարգարյան փաստաբանական գրասենյակն է հովանավորում ծրագիրը։ Եթե դուք վարձակալ եք, վարձել եք մեկ ափարթման կամ առանձնատուն վարձել եք, պետք է մաքուր լինի, բնակելի լինի։ Եթե պահարան բացում եք, միջատները գնում գալիս են, մրջուն կա, մուգ կա այդ բնակարանի մեջ, դա բնակելի չի։ Զանգ արեք եւ իրեն հետ խոսեք։ Դուք ոչինչ չեք վճարում։ Եթե կարողանա ձեզ համար գումար վերցնի, հետո իրեն կվճարեք։ Ծրագիրը հովանավորում է Pizza Artini, հովանավորում է ծրագիրը, Բրբենքում է գտնվում, Գլենդելին շատ մոտ է, Գլենդելի հարևանության։ Եթե մի պիցցա պատվիրեք, երկրորդ պիցցան նույն համահավասար 50% զեղչ կստանաք։ Զանգ արեք այս հեռախոսահամարին, կվերադառնամ։ Այս երկրում կան միասեռական են, կան տրանսջենդեր են նաև։ Տրանսջենդերը նրանք են, որ տղամարդ է, իրեն կին է համարում, կին է, իրեն տղամարդ համարում։ Սովորաբար տղամարդիկ են, որ իրենց կին են համարում, ավել այդպես է լինում։ Եվ այս տղամարդիկ, որ իրենց կին են համարում, հետո գնում են այս սպորտի մրցություններին, այս մարզանքների մասնակցում են, ու տղամարդ են ավել ուժեղ են, ավել կարող են։ Եվ խանգարիչ է լինում այդ կանանց մրցությունների մեջ։ Հիմա մեկ նահանգ, Միսիսիպի նահանգում դատ բացարին, որ այս տղամարդիկ, այս տրանսջենդերները չեն կարող մրցության մասնակցեն այդպես։ Պետք է, ուրեմն, դատը այսպես էր, որ ով ինչ որ ծնվել է, այնպես որ ծնվել է, եթե աղջիկ է ծնվել, ուրեմն աղջիկների մարզանքին, սպորտին կարող մասնակցի, տղա է տղաներինը, եւ ոչ թե այդ որ տղամարդը ինքը կարծում է կինը գնա կանանց մրցությանը մասնակցի, բնականաբար տղամարդը ավել ուժեղ է, ավել բոյով է, ավել ամեն ինչով կանանցից ավել ֆիզիկապես ավել ուժեղ է կամ ավել զոր է տղամարդիկ։ Եվ Միսիսիպիում իհարկե 29 նահանգ այս երկրում մինչ հիմա այդպես էր, որ իրենք օրենքին անցկացրել, որ տղամարդիկ, այս տրանսջենդեր տղամարդիկը չեն կարող կանանց մրցության մասնակցեն։ Արդեն այդ նահանգներում այդպես է։ Կալիֆոռնիայում այդպես չի, այսինքն կարող է մեկ տղամարդ կանանց այդ մրցությունների մեջ ասի ես ինձ կին եմ համարում եւ մրցությանը մասնակցի, դա կլինի ֆուտբոլ կլինի, բասկետբոլ կլինի, թենիս կլինի, ինչ որ կարող է լինի։ Ամենայն դեպս Միսիսիպիում այս դատը բացվել էր եւ գլխավոր ատյանը այս մասին նաեւ իր վճիռը տվել է եւ ասում է, որ այդ նահանգում տղամարդը չի կարող ասի ես ինձ կին եմ զգում, ուրեմն տրանսջենդեր այդ անձնավորությունը չի կարող գնա կանանց մրցությանը մասնակցի։ Հիմա այս վճիռը ինչ որ տվել է, բոլոր նահանգների համար չի, միայն այդ նահանգի հարցի համար է իր վճիռը տվել։ 21 նահանգը դեռ անձիկ կարող են այդպես են, բայց հիմա որ այսպես ասել է այդ Գերագույն ատյանը, որոշ նահանգներ դատ են ուզում բացանել, որ երբ որ դատը մի ձև լինի, որ գնա հասնի Գերագույն ատյանին, բնականաբար կասեն, որ այդ նահանգում նաև իրավունք չունի տղամարդը կանանց մրցության կամ տրանսջենդեր անձնավորություն չի կարող մասնակցի։ Ես այստեղ հիմա ուզում եմ ձեզ ցուցադրել, տեսնում եք այստեղ տարբեր մրցություններ այդպես մասնակցում են եւ դատավորներից մեկը Բրեթ Քավանան գրել էր, որ նահանգը պետք է ասի, որ այդ կանանց մրցության համար պետք է biological կին լինի։ Մեկ ուրիշ դատավոր, որ դեմ է այս վճիռին, ասում է, որ հայտնի չի, որ transgender student-ները, աթլետները categorically, այստեղ տեսնում եք, կարող են վնաս հասցնեն կամ վտանգավոր լինեն խաղի մեջ։ Այսպես ասել է մեկ դատավոր, ինքը դեմ էր դրան, որ այդպես լինի։ Տեսնում եք, դուրս են եկել կողմ եւ դեմ, դուրս են եկել։ Նախագահը նաեւ համաձայն էր, որ կանանք չմասնակցեն այս։ Եւ հիմա ասում է, որ մեծ հաղթանակ, նախագահը ասում է, որ սրանից հետո այդ տղամարդիկ չեն կարող կանանց խմբակցությանը մասնակցեն։ Մենակ սա ասացի, առայժմ այդ նահանգի համար է, 29 նահանգներ իհարկե արդեն թույլ չեն տալիս, որպեսզի այդ կանանց մրցություններին չմասնակցեն public դպրոցներում, այսպես տեսնում եք այստեղ։ Մեկ Քավանա, որը վերջնական այդ գրելն է այս հարցը, ասում է, որ մեկ ռիսկ է, որովհետև տղամարդիկ ուժեղ են եւ կարող են վնասեն այդ մրցակիցները, ինչ որ եթե աղջիկներ են, նրանց կարող է վնաս հասնի։ Այստեղ այս աղջիկներից մեկն էր։ Այստեղ տեսնում եք նահանգները, որ նախապես արգելել էին, որ տղամարդը գնա որպես կին այդ մրցությունների մասնակցի։ Այդտեղ տեսնում եք եւ ասացի 21 նահանգ են, մեկը Կալիֆոռնիան է, որ թույլ է տալիս, օրինակ Ալասկան թույլ է տալիս, այնտեղ արևելյան նահանգները, մեր հյուսիսում բոլորը։ Հիմա ժողովրդին են հարցրել, որ արդյոք այդ տրանսջենդերները, տրանսջենդեր կանայք, որը տղամարդ են ֆիզիկապես, բայց իրենց կին են համարում, դուք համաձայն եք, որ մրցություններին մասնակցեն, ընդամենը 25%-ն են ժողովրդի համաձայն, որ այս տղամարդիկ որպես կին մասնակցեն մրցակցությանը, եւ 75% հանրությունը Ամերիկայի համաձայն չի, որ մեկ տղամարդ, որ ասում է ես կին եմ, գնա այս սպորտներին մասնակցի, այս մրցություններին մասնակցի, այստեղ տեսնում եք ժողովրդի կարծիքն եք այստեղ տեսնում։ Դատարանի առջև էր, որ կողմ եւ դեմ դուրս էին եկել, ամենայն դեպս դատարանի որոշումը սա էր, այս աղջիկը ասում է ուրախ ենք, որովհետեւ որոշ այս կանայք էլ չէին մասնակցում, մտածում էին իր տղամարդիկ անպայման կարող են հաղթահարեն, եւ դրա համար որոշ կանայք էլ մրցությունների չէին մասնակցում, որովհետեւ ասում են չեն կարող մրցակցեն տղամարդու հետ։ Ես նաև ուզում եմ խոսել հիմա LeBron James-ի մասին, ամենաճանաչված, ամենաշատ գոլեր ունեցող Ամերիկայի խաղացողը LeBron James-ն է բասկետբոլի, որ իր տղան նաև հիմա միացել է նույն Lakers թիմի մեջ է։ LeBron James եւ ուրիշ իհարկե սա մրցակից, իր teammate-ն է, ամենայն դեպս ասել է, որ այս շարունակենք, այս տարվա մրցությունները որ ավարտվի, էլ չի շարունակելու, իսկ մեկ ուրիշ հարցեր, որ այնտեղ գամբլինգի մեջ մրցակցություններ են լինում, որ որոշ անձիկ մասնակցել են եւ հիմա այդ անձերին դատի պիտի տան, NBA-ում են եղել կամ ուրիշ մարզանքների մեջ, որ երբ որոշում են, որ պետք է gamble անեն, պետք է լավ մրցակցեն, թե մի ձև անեն, որ թիմը, իրենց թիմը հաղթի, այսինքն հաղթեն իրենց թիմին, որպեսզի կարողանան այդ gamble, որ անում են, ուրեմն գումար են դնում, gamble անելիս կարողանան Vegas-ի խաղերն է, տեսնում եք իրենք եւ ընկերները Davis անունով միասին թեքստ են անում, որ այս խաղում մենք պետք է հաղթվենք, որովհետեւ gamble են արել, այստեղ տեսնում եք որոշ բասկետբոլի թիմի անձիքին պատժում են այսպես, բայց ամենայն դեպս LeBron James-ը մնում է ամենամեծ, այստեղ տեսնում եք իրեն բասկետբոլիստը այս երկրի պատմության մեջ եւ իր տղան նաեւ հիմա միացել է իրեն, որ ասել է, որ սրանից հետո այս վերջին տարին է ինչ որ Lakers թիմի համար պետք է մրցակցի։ Ես պիտի դադար վերցնեմ, երբ վերադառնամ դադարից շարունակեմ ծրագիրը, այդ ժամանակ պետք է խոսեմ Taylor Swift-ի մասին եւ ուրիշ նյութեր ձեզ ներկայացնեմ։ Իսկ ծրագիրը հովանավորում է դոկտոր Թավանսին, հովանավորում է ծրագիրը։ Եթե աչքերի հետ պրոբլեմ ունեք, ակնոցի կարիք ունեք, բոլոր այդ հարցերով դոկտոր Թավանսին 3 կենտրոններ ունի։ Այստեղ տեսնում եք Գլենդելում, Ջաքսոն փողոցի վրա։ Իսկ նաև իր կենտրոնը ունի Orange County-ում։ Orange County-ում այստեղ տեսնում եք South Coast փողոցը, Costa Mesa, այնտեղ կարող եք իրեն հանդիպեք, եթե աչքի հետ պրոբլեմ ունեք, ջուր է հոսում, ակնոցի կարիք ունեք, բոլոր այդ հարցերով 31 տարվա փորձառություն ունի, նաև Փասադինայում, իր կենտրոնը գտնվում է Փասադինայում։ Հանդիպեք, եթե աչքերի հետ որևէ հարցեր կա։ Դոկտոր Մարտին Ստեփանյանն է հովանավորում ծրագիրը, եթե քիթի գործողություն կա, գեղագիտական հարցեր կա, զանգարեք այս հեռախոսահամարին։ Դոկտոր Փարքեր Ջհանգիրն է հովանավորում, ալերգի եւ ասթմայով եթե տառապում եք, զանգարեք այստեղ եւ իր հետ խորհրդակցեք, 30 տարվա փորձառություն ունի այս բժիշկը, Գլենօքս փողոցի վրա է գտնվում եւ շատ մոտ է Grand View փողոցի հատման կետում է գտնվում։ Hollywood Piano-ն է հովանավորում ծրագիրը։ Hollywood Piano-ն 1928 թվից աշխատում է, հարյուրավոր դաշնամուր կա իրենց խանութում, Փասադինայում, Գլենդելի հարևանության, 1000 դոլարից մինչև 500,000 դոլարանոց դաշնամուր կգտնեք Hollywood Piano-ում։ Raffi's Market-ն է հովանավորում ծրագիրը, պատրաստի ճաշ ունեն, եթե դուք ժամանակ չունեք պատրաստելու, կվերադառնան։ Taylor Swift-ին եք տեսնում այստեղ, որ ասում են այս շաբաթավերջին Madison Square Garden, որ ճանաչված մրցությունների տարածք է, պետք է ամուսնանա այնտեղ, մի օր մի 100 հոգի են գալու այդ ամուսնությանը մասնակցեն, Travis Kelce անունով իր ամուսինն է, որ ֆուտբալ խաղացող, ամերիկյան ֆուտբալ խաղացող է, տեսնում եք իր ապագա ամուսին հիմա նշանված, անցնենք, տեսնում եք իրեն հետ եք տեսնում, ուրեմն երկու օր պիտի ամուսնանա այս շաբաթվա վերջ։ Իրենք չեն հաստատել, բայց ասում են 100 հոգի առաջին օրը, երկրորդ հոգին 1000-ից ավել մարդ պիտի գա։ Լրիվ շրջապատը թրաֆիկ նաև կանգնեցնել են, որ չգան իրենց մի տերորիստական աշխատանք չլինի, վնասներ չհասնի իրենց, այս տեսնում եք, այստեղ է ամենաճանաչված երգչուհին է, որը 1 բիլիոնից ավել իր հարստություն է։ Ուրեմն հինգշաբթի օր 100 հոգի հյուր են ունենալու առաջին օրը, իսկ երկրորդ օրը, որ շաբաթավերջին կլինի, 1000 հոգի հյուր են ունենալու Madison Square Garden, իհարկե հսկա սրահ է, տասնյակ հազար մարդ կարող է գա։ Cocktail 4-ին, Friday օր, հետո այդ խրախճանքը շարունակվելու է մինչև առավոտը ժամը 4-ը շաբաթ օր, ուրեմն ուրբաթ գիշեր մինչև շաբաթ օր առավոտ սա Madison Square Garden Նյու Յորքում է, որ լրիվ շրջապատը փակելու են, traffic ամեն ինչ էսպես, տեսնում եք, ամենաճանաչված երգչուհին է նա, եւ բոլորին ասել են, ոչ ոք չի կարող ոչինչ նկարի, հեռախոսով կամ ուրիշ որևէ ձև, որևէ նկար իրավունք չունեն վերցնեն, բացի նրանք, որ իրենք հաստատելու են այս իրենց որոշումը։ Ես հիմա ուզում եմ ցույց տալ Վենեզուելայում երկրաշարժ էր տեղի ունեցել 7.1 եւ հետո 7.5 ուժգնությամբ Ռիխտերի սկեյլով, այսպես դեռ շարունակվում է։ Մեկ 3 տարեկան երեխայի 6 օր անցել է, կարողանում է փլատակների հանել։ Մինչ հիմա թվում է 1700 հոգի մահացել են, բայց 50,000 անհետ մարդ է կորել։ Այստեղ նաև մի քանի առաջ ցույց էի տվել, որ շուն նաև մեկ շանը կարողանում են փլատակներից։ Այսպես տեսնում եք, դժբախտություն ինչ տեղի ունեցել է։ Վենեզուելան ամենամեծ պաշար ունի նավթի, եւ հա այսպես փրկարարները դեռ աշխատանք շարունակում են, բայց թվում է, որ այս տեսնում եք, մայրը մահացել է, երեխային տալիս են հորը, ինչ որ այստեղ տեսնում եք։ Ես հիմա ուզում եմ խոսեմ Թրամփի եկամուտը միայն բիթքոյնից։ Բիթքոյնից 1.2 բիլիոն եկամուտ ունի նախագահ Թրամփը։ Սովորաբար նախագահներ, երբ որ նախագահ են դառնում, ոչ մի բիզնես չեն կատարում։ Իրենց գումարը անգամ տնում են, ասում են, blind, միտեղ կույր ձևով, որ իրենք լուր չունեն, ուրիշ մեկը պիտի կառավարի, այդպես էլ։ Բայց Թրամփը իր բիզնես շարունակում է, մենակ բիթքոյնից անցյալ տարի 1.2 բիլիոն գումար է ունեցել։ Բայց իր երեխաները եւ այն ընկերություն, որ ինքն էլ մասնակից է, նաև մեկ էլի բիթքոյնից 588 բիլիոն, մոտավորապես 2 բիլիոն եկամուտ է ունեցել այս անցյալ տարի, անցյալ տարվա ընթացքին, որովհետև գիտեք, նախագահներին գալիս են առաջարկություններ են անում, եւ դրա համար է, որ միշտ նախագահները բիզնես չեն արել, որովհետև այդպիսով մարդիկ անուղղակի, եթե ուզում են կաշառը տան, կարող է տարբեր ձևով հնարավորություն ունեն, եթե բիզնես անում, բիզնես է մասնակցում, այդպես կարող են նախագահին կաշառքներ տալ։ Ես պիտի դադար վերցնեմ, կվերադառնամ, իսկ ծրագիրը հովանավորում է Անդրե Ղարիբյան փաստաբանն է հովանավորում ծրագիրը, եթե դուք այսինքն հրդեհ տեղի ունեցել ձեր տանը կամ բիզնես կենտրոնում, bankruptcy պիտի ֆայլ անեք, accident եք ունենում, Անդրե Ղարիբյանի հետ զանգ արեք, իր հետ խորհրդակցեք։ Դոկտոր Իբրահիմի հովանավորում է ծրագիրը։ Եթե թաթի վրա թաթի տակ վերք է, քայլում եք, շնչասպառ եք լինում, 4 կենտրոններ ունի։ Գլենդելում 616 East Glen Oaks փողոցի վրա է գտնվում։ Ծրագիրը հովանավորում է Սոնաֆե տարեցների կենտրոնն է հովանավորում ծրագիրը, իրենք բաս ունեն, մինի բաս ունեն, ես կտանեն կվերադառնան։ Jackpot հովանավորում է ծրագիրը, Jackpot գտնվում է Pacific փողոցի վրա, գեղեցիկ հագուստներ է բերված Եվրոպայից, կոշիկներ, հագուստներ ամեն տեսակ, այցելեք Jackpot կվերադառնան։